Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, աշխարհասփոր հայություն, բարի ուշ երեկո։ Հենց նոր այդ ժամին մենք հայոց աշխարհաժողով շարժման խորհրդի անդամներով ավարտեցինք նիստը, որտեղ քննարկում էինք վերջին օրերին մեր հայրենիքում տեղի ունեցող իրադարձությունները, մասնավորապես այս հայատյաց Արցախը հանձնած իշխանությունների կողմից հերթական պատերազմը, որ հայտարարվել է մեզ, այսինքն հոգևոր այս անգամ պատերազմը, այդ լկտի պահվածքը, այդ լկտի հայտարարությունները, այդ սադրանքները մեր հայոց առաքելական եկեղեցու դեմ ուղղված, շատ ուրախ ենք իհարկե, որ մեր հոգևոր խորհուրդը եկեղեցու նման հայտարարությամբ հանդես եկավ, իհարկե շատերը սպասում էին, որ պետք է ինչ-որ կոշտ հայտարարություն լիներ, մենք շատ ուրախ ենք, որ եկեղեցին մնաց իր դիրքում, չիջավ, չհավասարվեց այս լկտիներին եւ հայ եկեղեցականին, հայ հոգևոր խորհրդին վայել հայտարարություններ շատ կարեւոր էր, բայց դա չի նշանակում, որ մենք հայերս, քրիստոնյա հայերս սիրում ենք չէ գլուխ գովալ, առաջին քրիստոնյա ազգն ենք, պետությունն ենք եւ այլն, պետք է ձեռքներս ծալած նստենք կամ Facebook-ում ուրեմն վրթովելով, ջղայնանալով, կոշտ հայոյանքով եւ այլ ուրեմն դրսևորումներով բավարարվենք, մենք կարծում ենք, որ պետք է որոշ գործողություններ անել եւ առաջարկում ենք մի քանի գործողություն, որոնց կոչ ենք անում միանալ բոլորին, որովհետեւ սա ինչ-որ շարժման բոլոր դրոշները պետքա ցած դրվի, խմբակային կուսակցության, այստեղ բոլորս պետք է հանդես գանք որպես հայ, առաքելական, եկեղեցու հետևորդներ, որպես հայ քրիստոնյաներ։ Եվ ինչ ենք ուզում մենք անել, մի անգամից անցնեմ ինչ անելուն, որովհետև գրել, խոսալ, բացատրել, այդ ամեն ինչը բոլորին էլ հասկանալի է եւ պետք չի նորից կրկնվել։ Ուրեմն մոտակա օրերին այսպիսի տոներ ունենք եկեղեցական, մեկը ամսի 8-ին է, եկող կիրակի օրը Հոգի Գալստյան տոնը։ Առաջարկում ենք, որպեսզի Հոգի Գալստյան տոնի օրը մենք գնանք եւ մասնակցենք պատարագին, եթե այնտեղ պատարագ կլինի, Մարմաշեն գյուղում, հիշում եք նույնպես այնտեղ ինչեր տեղի ունեցավ, հարձակում տեղի ունեցավ մեր հոգեվորականների վրա, եւ այնտեղ ուրեմն պատարագից հետո խաչերթով շարժվել դեպի Գյումրի 7 վերք եկեղեցի եւ հանդիպել այնտեղ մեր սիրելի սրբազան Միքայել Սրբազանի հետ, հայտնելով մեր զորակցությունը, մեր աջակցությունը մեր եկեղեցուն, այսինքն ֆիզիկապես մեր ներկայությամբ հայտնել այդ աջակցությունը, ոչ թե Facebook-ում գրելով եւ այլով կամ ինչ-որ հայտարարություններով։ Կոչ եմ անում բոլոր ազգային կազմակերպություններին նույնպես մասնակցել այդ խաչերթին եւ դրանով միայն չենք բավարարվելու։ Սա կլինի ընդամենը սկիզբը։ Պետք է դուրս գալ, պետք է պայքարել, պետք է ընդունել մեզ հայտարարված պատերազմը եւ եկեղեցու եւ Աստծո օրհնությամբ մենք հաղթելու ենք այս պատերազմը։ Եթե մի քանի տարի առաջ ասեին, որ ինչ որ մեկը գալու է եւ մի քանի սերունդ կոտորածի հետ տանելու եւ արդյունքում հանձնելու Արցախը եւ Հայաստանի ինքնիշխան տարածքներից հատվածները հանձնելու եւ մեր բոլոր հոգեվոր արժեքների եւ բոլոր արժեքների վրա հարձակում է տեղի ունենալու եւ ոչ միայն նա շարունակելու է, այսպես ասած, կարճած մնալ այլաթորին, այլ նույնիսկ վեր ընտրվելու է, մենք ասենք, որ դա ուրեմն աբսուրդի ժանրից է, բայց ցավոք սրտի երբեք մի ասեք, երբեք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Ինչ ենք մենք առաջարկում, ասեցի արդեն, որ Հոգի Գալստյան տոնին առաջինը, որ մոտակա կիրակին է, գնալ Մարմաշեն, այնտեղից այդ խաչերթով, ես անձամբ գնալու եմ, ֆիզիկապես շատ ծանր վիճակում եմ գտնվում, հազիվ եմ փայտով քայլում, բայց ինքս կգամ, ինչքան կկարողանամ, ես էլ կքայլեմ, հույս ունեմ կարողանամ ամբողջ ճանապարհը անցնել ոտքով եւ դրանով չենք բավարարվելու։ Ամսի 21-ին Գրիգոր Լուսավորչի խորվիրապից դուրս գալու տոնի օրն է։ Մենք մտածում ենք, որ բոլոր հայերս, նորից եմ ասում, ոչ մի շարժում, ոչ մի անձ, ոչ մի անհատ, այստեղ
ոչ կազմակերպիչ թող իրեն հրճակի, ոչ լինի ինչ-որ շարժման տեր կամ ինչ-որ բանի նորություն, այլ որպես հայ։ Մենք հավաքվենք Գրիգոր Լուսավորչի տոնին, ուրեմն խոր վիրապում, միջև գիշերվա ժամը 2-ը այնտեղ մնանք եւ գիշերվա ժամը 2-ից հետո շարժվենք դեպի Էջմիածին։ Սա պետք է մեր հզոր աջակցությունը լինի մեր եկեղեցուն, մենք պետք է ֆիզիկապես ցույց տանք, որ չենք մեռել, կանք եւ մնալու ենք եւ լինելու ենք։ Եկեղեցին առաջի պատերազմը չի, որ հայտարարվել է, չմոռանանք սովետական միության այն սարսափելի իրողությունները, որ տեղի ունեցան, եկեղեցիները քանդվում էին, վառվում էին, եկեղեցականներին գնդակահարում էին, ախում էին, վառում էին, լավագույն դեպքում աքսորում էին սպանում, բայց ուր են այսօր այդ կոմունիստ կոչվածները եւ ուր է մեր եկեղեցին։ Կոմունիստները պատմության աղբանոցում են, իսկ մեր եկեղեցին իր տեղում է։ Եվ այս անգամ նույնպես մենք հաղթելու ենք, ես համոզված եմ, որ հաղթելու ենք եւ համոզված եմ, որ հենց այս հոգեվոր խնդրով ենք մենք միաբանվելու, միանալու եւ հաղթահարելու ենք, այս արհավիրքից դուրս են գալու, կանգնացնելու ենք այս ամեն ինչը։ Եվ միայն այդպես է լինելու, ոչ մի խմբակային շահ, ոչ մի կուսակցական շահ։ Մենք հայերով պետք է վերջապես մեր արժանապատվությանը տեր կանգնենք։ Արդյոք պետք է եկեղեցին մեզ կոչ անի, որպեսզի մենք ինքներս մեզ պաշտպանենք։ Արդյոք մենք սպասում ենք, որ անպայման պետք է կաթողիկոսը ասի, հայ ժողովուրդ, որդքի ելեք։ Եկեղեցին ասում է, ասում են զանգերը հնչեցնի, քանի անգամ է վերջին տարիներում զանգերը հնչեցրել։ Արդյոք մենք բոլորս մեր պարտքը կատարել ենք մեր ինքնության, մեր արժանապատվության, մեր հայրենիքի, մեր հավատքի նկատմամբ։ Եկեք միաբանվենք, եկեք ոտքի կանգնենք, եկեք պայքարենք, եկենք հաղթենք մեզ հայտարարված այս հոգևոր պատերազմ։ Կոչ եմ անում բոլոր իմ ընկերներին, բարեկամներին, ծանոթներին, հետևորդներին, ում ոչ շփվել եմ, ոչ չեմ շփվել, իմ սիրելի, իմ ազգակիցներին, իմ հայերին։ Եկեք իրոք գործ անենք։ Փոխանակ Facebook-ում տեսեք, շատ թեժ է Facebook-ը, շատ ջղայնացած մարդիկ կան, բայց այդ ջղայնությունը Facebook-յան, այս կլավիատուրայի վրա թափելով ոչինչի չենք հասնում։ Այս հարթակը գտնվում է սատանայի ձեռքում։ Այս հարթակում իրենց չենք հաղթելու։ Այս հարթակը ճիշտ է օգտագործում եմ, հենց հիմա էլ այդ հարթակն եմ օգտագործում, բայց թշնամու զենքը իր դեմ պետք է օգտագործվի, բայց դրանով չես հաղթի իրեն։ Թշնամու զենքով իրեն չես հաղթի։ Քո կամքի ուժով, քո կամայականությամբ, քո հզորությամբ դու կկարողանաս միայն հաղթել չարին, հաղթել սատանային։ Նորից եմ խնդրում, ամսի 8-ին եկող կիրակի օրը Մարմնչի Մարմաշեն, որովհետև Մարմաշենում ֆիզիկապես առաջին հարձակումը տեղի ունեցավ իրենց շեֆի, ուրեմն այդ լկտի հրահանգներից հետո, այդ գաղտնի հրահանգներից հետո, եւ դա վերջինը չի լինելու, դա շարունակական է լինելու, բայց այդ վախկոտները, ինչպես հիշում եք, նոր հայրապետ շարժման ժամանակ, երբ որ մենք գնացինք կանգնեցինք եկեղեցու բակում, ֆիզիկապես կանգնեցինք եւ ասին դե եկեք արա, դե եկեք տեսնենք ինչ ենք անում, այդ շարժումը դադարեց։ Հիմա նորից տեսնելով, որ մենք թուլացել ենք, որ մենք պառակտվել ենք, որ ամեն մեկ իր խմբակային կուսակցական շահն է առաջ բրդում, նրանք առիթից օգտվում են եւ ուզում են վերացնել վերջին վահանը, որ մեզ պահել է։ Հիշեք, պետությունը նույնիսկ վերացել էր 700 տարի, չկար պետություն, չկար իշխանություն, եկեղեցին պահեց ազգը եւ դա հնարավորություն տվեց, որ մենք նորից վերածնվենք, որպեսզի նորից պետություն ունենանք։ Այս անգամ էլ եկեղեցին հաղթելու է։ Ես կասկած չունեմ։ Եվ եկեղեցին չի խնդրում մեզ, եկեղեցականները չպիտի մեզ խնդրեն, որ մենք ինքներս մեզ պաշտպանենք, որտեղ մեր եկեղեցու պաշտպանությունը մեր պաշտպանությունն է, մեր սերունդների պաշտպանությունն է, մեր ազգի պաշտպանությունն է, մեր պետության, մեր հայրենիքի պաշտպանությունն է։ Խնդրում եմ, մի կողմ դրեք բոլոր դրոշները եւ համախմբվեք, միասին, իրապես միասին, ֆիզիկապես միասին ցույց տանք, որ մենք չենք մեռել, որ մենք կանք ու լինելու ենք։ Սպասում եմ բոլորիդ,
սպասում ենք բոլորիդ, եւ ամեն մեկը ձեր հերթին կազմակերպեք, ձեր հերթին կոչ արեք, ձեր հերթին խոսացեք, ձեր հերթին հրավիրեք, կանչեք, խնդրեք, որպեսզի կոպիտ պետք է ասեմ, մեր հետույքները պոկենք այս դիվաններից ու աթոռներից, հեռանանք այս էկրաններից ու կլավիատուրաներից, դուրս գանք մեր հայրենիքում, մեր եկեղեցում, ցույց տանք թշնամուն, որ մենք կանք ու հաղթելու ենք, եւ դա կլինի շարունակական, եւ դա կլինի հաղթանակի սկիզբը, ես համոզված եմ, եթե գործենք այդպես, եթե գործենք ոչ թե խմբակային, այլ ազգային շահերով, հոգևոր արժեքները եւ մնացած բոլոր ազգային արժեքները պաշտպանենք, սատանան մեզ չի հաղթի, մենք հաղթած դուրս կգանք, Աստծու եւ մեր եկեղեցու օրհնությամբ, սպասում եմ բոլորիդ, սպասում ենք բոլորիդ, եւ նորից եմ խնդրում, պոկվեք, մտեք իրականություն, դուրս եկեք այս վիրտուալ աշխարհից, եկեք իրականություն, այդքանը ամսի 8-ին, Կիրակի օրը, Մարմաշենի եկեղեցում, ավելի մանրամասն իհարկե, այսպես ոնց ասեմ, համապատրաստից ես հիմա խոսում եմ, պայմանավորվեցինք տղաներով, որ ես կխոսեմ, ուղղակի կհայտնեմ, ինչ եք ուզում անենք, եւ մոտակա օրին ավելի մանրամասն, ավելի կազմակերպված, եւ կարծում եմ ոչ միայն մեր կողմից, այլ բոլոր նրանց ովքեր որ մտահոգված են այդ հարցով, հանդես կգաք եւ կոչերով եւ հայտարարությամբ եւ բոլորս կխփենք մի մեխի, բոլորս կխոսենք նույն բանի մասին եւ մեր մոտ ամեն ինչ կստացվի, սպասում ենք ձեզ։